կոռուպցիայի դեմ պայքարը կարող է նոր եւ անսպասելի տեսք ստանալ։ Եթե նախկինում կոռուպցիայի դեմ պայքարում էին հիմնականում տնտեսական միջոցներով, ապա այժմ կոռումպացված իշխանություններով կարող են զբաղվել հակաահաբեկչական ուժերը։ Transparency International կազմակերպության կողմից տարածված զեկույցի համաձայն, ահաբեկչություն եւ բռնի ծայրահեղականություն ծնող հիմնական պատճառը հենց կոռուպցիան է։ Դաեշի նման ծայրահեղականները բարգավաճում են, երբ մարդկանց հավատը իշխանությունների նկատմամբ իսպառ վերանում է, երբ պաշտոնյաները օգուտ են քաղում մեծամասնության աղքատությունից, իսկ ոստիկանությունը ոչ թե պաշտպանում, այլ թալանում է։ Transparency International-ի կարծիքով ահաբեկչության եւ ծայրահեղականության դեմ պայքարի համար անհրաժեշտ է առաջին հերթին պայքարել ոչ թե ահաբեկիչների գաղափարախոսության դեմ, այլ վերացնել կոռումպացված կառավարությունները։ Այսպես, կոռումպացված կառավարության պատճառով քաղաքացիները կորցնում են հավատը իշխանության նկատմամբ եւ միանում իրենց ավելի արդար թվացող ահաբեկչական խմբերին։ Նույն կոռուպցիան թույլ է տալիս ահաբեկիչներին կոռումպացված իշխանություններից զենք գնել եւ կոռումպացված զինվորականների եւ ոստիկանների օգնությամբ տեղափոխել այն աշխարհի տարբեր կետեր։ Վերջապես, կոռումպացված իշխանությունների պատճառով համակարգում աշխատող ազնիվ ոստիկանները չունեն իրենց ձեռքում անհրաժեշտ չափով լիազորություններ եւ միջոցներ ավելի լավ զինված հակառակորդին դիմակայելու համար։ Հենց կոռումպացված իշխանավորների պատճառով հնարավոր եղան Բոկո Հարամի եւ Դաեշի ահաբեկչական խմբավորումների ռազմական եւ քաղաքական հաջողությունները։ Այսպիսով, Transparency International-ը խորհուրդ է տալիս զարգացած պետություններին կոռումպացված իշխանությունների դեմ պայքարը բոլորովին այլ մակարդակի վրա տեղափոխել եւ դիտարկել այն որպես ահաբեկչության դեմ պայքար։ Կազմակերպությունը մեղքի որոշակի բաժինը տեսնում է նաև Արևմուտքի կոմպլիմենտար գործողություններում։ Բազմաթիվ արևմտյան պետությունների առաջնորդներ փորձում են բարելավել կամ փոխել կոռումպացված միապետերին, քանի որ դիտարկում են կոռումպացված միապետերին որպես անկայունության ընդունելի այլընտրանք, սակայն իրականում անվտանգության ճգնաժամերի իրական աղբյուրը հենց կոռումպացված իշխանություններն են։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։